Այն ամենը ինչ հիմա կատարվում է, բացահայտ ադրբեջանական իշխանությունների համար անպատժելիության հետևանք է, որովհետև նրանք զգում են, ինչ որ անում են, ձեռքներից եթե գալիս է, չկա պատիժ նրանց համար, էլ ավելի մեծ տեմպերով շարունակում են։ Ակնհայտ է, որ այն ամենը ինչ տեղի ունենի, նրանք արդեն չեն էլ այլևս թաքցնում, նրանց կազմակերպածն է։ Սկզբում փորձեցին մի քանի ձևեր անել, իբր թե ձևացնել, թե անկախ ակտիվիստներ են, չգիտեմ ինչ են, բայց հիմա արդեն անգամ նրանք են ընդունում, որովհետև սա նրանց բացահայտ քաղաքականությունն է, եւ այստեղ անչափ կարևոր է ապահովելու նրանց պատասխանատվությունը, որովհետև այդ իշխանությունները պատերազմից հետո, 44 օրյա պատերազմից հետո, այդպես էլ որևէ պատասխանատվության չենթարկվեցին։ Խոսքը չի վերաբերում միայն այն հանցագործներին, այն ռազմական հանցագործներին, որոնք խոշտանգում էին ու խախտում էին մեր հայրենակիցների իրավունքները, այլ հենց իշխանություններին, որովհետև սա նրանց տարիների քաղաքականությունն է, եւ այն ինչ տեղի է ունենում հենց դրա հետևանքներ։ Սա չսանձելու դեպքում նրանք որևէ բանի առաջ կանգ չեն առնելու, եւ հիմա եվրոպական երկրների համար հատկապես անհրաժեշտ է ցույց տալ, որ մարդու իրավունքներն ու ժողովրդավարությունը, որի մասին այդքան խոսվում է, այդքան քննարկվում է, ոչ թե պարզապես բարերեն, այլ իրական կյանքում իրական գործող սկզբունքներ են, որ մեզ համար մենք ոչ թե դրանք դիտարկեն կամ մեզ վրա զգանք, իբրև ընդամենը գեղեցիկ բարեր, որոնք արտատպված են որևէ թղթի վրա կամ ինտերնետային կայքերում, այլ մարդկանց կյանքի համար, նրանց իրավունքների երաշխավորման համար գործող կոնկրետ սկզբունքներ են։ Ժամանակն է ցույց տալու համար, որ չկան երկակի ստանդարտներ, հակառակ դեպքում մեր աչքի առաջ ընդամենը երկակի ստանդարտներ են, որ երբ խոսքը գնում է տնտեսական շահերի մասին, աշխարհակաղակական տարբեր խաղերի մասին, ուրեմն մարդը իր իրավունքներով մղվում է ընդհանրապես երկրորդական պլան։ Սա ամենակարևոր ուղերձներից է, որ անհրաժեշտ է, որպեսի միջազգային հանրությունը ապահովի դրան կիրառությունը, որ ոչ թե մեզ հետ հանդիպումների ժամանակ մտահոգություններով կիսվեն, այլ նաև տեղի ունենան այո գործնական քայլեր։ Այսօր մեր հայրենակիցները 120 հազարից ավել մարդ շրջափակման մեջ է գտնվում։ Ավելին, այս քաղաքականությունը ուղղված է ոչ միայն հենց ինքնին Արցախի դեմ, այլ սա հայատյաց թշնամանքի քաղաքականության մաս է, եւ այս քաղաքականությունը պետք է ավելի լայն կոնտեքստում դիտարկել, հետեւաբար նրանց նկատմամբ վերաբերմունքը պետք է լինի ըստ այդը։ Եվ այսօր մեր քաղաքացիների ներկայությունը այստեղ, թե Հայաստանից, թե Արցախից, հենց ուղված է այդ սկզբունքների ապահովմանը, միջազգային պահանջների գործադրման ապահովմանը, որովհետև Արցախի համար, Արցախի մեր հայրենակիցների համար անհրաժեշտ են երկարաժամկետ երաշխիքներ։ Խոսքը չի վերաբերում մեկ կամ երկու անգամ ճանապարհ բացելուն, որ Ադրբեջանը կազմակերպի ճանապարհի փակելը, հետո տարբեր ճնշումներով կամ դիվիդենդներ շահելով բացի այդ ճանապարհը, բայց դրանից հետ երկու օր հետո նորից էլի փակի ճանապարհը իր քաղաքական ու ռազմական տարբեր նպատակների համար։ Հետևաբար անհրաժեշտ են երկարաժամկետ երաշխիքներ, եւ նաեւ մենք շնորհակալ ենք այն եվրոպական երկրներին, ովքեր արձագանքում են, բայց անհրաժեշտ են գործնական քայլեր, որտեղ դրանք խիստ անբավարար են, որտեղ դրանք արդյունք չեն տալիս ընդհանրապես, քանի որ Ադրբեջանի դեպքում գործ ունենք խորքային տարիներով թշնամանքի ու էթնիկ զտումների քաղաքականության հետ։ Հիմա, ինչպես արդեն հայտարվել է, ինքնաթիռները, որոնք որ թղթից պատրաստված են, մենք պետք է նետենք դեպի Եվրոպական Միության պատվիրակության դարպասներիցներ, դրանից հետո մենք շարունակելու ենք մեր ակցիաները Ռուսաստանի Դաշնության դեսպանատան, այնուհետև Ֆրանսիայի դեսպանատան, Միացյալ Թագավորության դեսպանատան առջև, ու վերադառնալու ենք ՄԱԿ-ի գրասենյակի դիմաց, շարունակելու արդեն այնտեղ մեր գործողությունները։ Այո, կարող եք հառաչանալ եւ Երեք, չորս,
Ușor, tu ești lesos, Ari. Ari. Ari, ești tu de roșnel de ne? Ha? Ari, ste? Ce cara? O de roșnel. Ari, cum ești? Ari, ai.